Ապարատու համալսարանը հիմնադրման օրվանից շեշտադրումը կատարել է գործնական ուղղվածության էմպիրիկ փորձարկումների եւ տարատեսակ թերապիաների կիրառման վրա, որովհետեւ մեր հոգեբանները իրոք պետք է որ տիրապետեն բազմաթիվ փորձարարական գործնական հմտությունների, ինչպես նաեւ տեսական, որպեսզի կարողանան հետագայում իրենց աշխատանքը լավագույնս կատարել հանրապետության տարբեր կրթական, դպրոցական հաստատություններում, ինչպես նաեւ այլ հաստատություններում, տարբեր բնագավառներում, իրավաբանական, կառավարման եւ այլն։ Այդ շրջանակներում մենք կփորձենք այսօր արտ-թերապիայի կիրառման գործընթաց կազմակերպել ձեր հետ, որի շրջանակներում կփորձենք մարդը եւ մարդու գունային զգացողությունը վերարտադրել եւ հետաքրքիր գունային հետազգորդումների միջոցով ամփոփել այն, ինչի համար մենք այսօր հավաքվել ենք եւ փորձում ենք անցկացնել էմպիրիկ հետազոտություններ։ Thank you.